բարի լույս, բարի լույս իմ շատ սիրելի հետևորդներին, բոլոր նանց, ովքեր հենց հիմա միացանի մալիքին ու նայում են իմ տեսա հոլովակը, սիրելիներ, շաբաթ օր է այսօր, պայծառ, արևավառ, արևաշատ, ինչպես ասում են, շատ հաճելի տաք եղանակ է, և ես գնում եմ նորից չծիծաղեք, հա, խնդրում եմ, գնում եմ նորից տեստանձներով, տեսնեմ իրոք COVID եմ, թե COVID չեմ, որովհետև շուրջս բոլորը COVID են, ես է չնչին ինչ-որ համային բաներ եմ զգում, որ փոփոխվել են, գնամ ամեն դեպքում մի հատ հատուկ լաբորատորիա գա, այդ լաբորատորիայում ստուգվելու ու արդեն այնտեղից էլ պետք է գնամ խանութ որոշակի գնումներ անելու։ Շենքերի այս կարճ հատվածով եմ դուրս գալիս, այսպես ճանապարհը շատ կարճ է լինում, բայց դժբախտաբար այստեղ ոչ միշտ է այսպես խաղաղու մաքուր լինում, քանի որ բոլոր ալկաշները, ալկոգոլիկները հավաքվում են այստեղ։ Ասեմ ձեզ, որ Ֆրանսիայում էլ կան ալկոգոլիկներ, այնպես չի, որ չկան։ Ուղղակի այստեղ ակնհայտ է մեր տարածքը, ես ձեզ ասել եմ, կայաններին մոտ է, դե կայաններին մոտ էլ գտնվող մասերում հայտնաբերվում են, էլի մեկ-մեկ, բայց դե այսօր բացարձակ մաքուր է և մարդ էլ չկա, հետաքրքիր էր, դե լավ է, հիմա այսպես դուրս եմ գալիս, ավտոբուսի կանգար, ավտոբուսով կգնամ։ Են նախաճաշել եմ, ահա տեսեք ինչ եմ նախաճաշել, մեր մանկության, ուրեմն համեղ նախաճաշերից մեկը։ Ես էլ մեր նախաճաշը այսօրվա, հացով ձվածեղ, շատերը կհիշեն մեր մանկության ձվածեղը։ Գնամ կանգար, տեսնեմ քանի րոպեից է գալու իմ համարի ավտոբուսը, ու այսպես, եթե սպասելու է, սպասեմ։ Սա էլ կանգարն է, տեսեք, կայարանն է դիմացը, արդեն ծառերը որ դուրս են, ծաղկել են, բարձացել են, այսպես ասած, տարածքը լավ չի երևում։ Սա էլ մեր օղալիլ, մեծ խանութն է, ու այսպես, կանգարն է, ես էստեղ կանգնեմ, կսպասեմ, տեսնեմ երբ է գալիս։ Ահա կանգարներում այսպես տաբլոներ կան, նայում եմ, տեսնեմ իմ համարը 10 րոպեից է գալու, 10 րոպե պիտի սպասեմ։ Սիրելիներս, հուսով եմ բոլորդ լավ եք, այսօր շաբաթ օր է և ամեն մեկը շաբաթ օրով ունի իր գործը, մենակ չասեք է պութապի մեջ ենք, ամպոտ ենք փակում, չիրենք արում, ուրապա ենք սարկում։ Գրեք իսկ բացի այս թվարկածներից, ով ինչով է զբաղվելու, որտեղ եք հանգստանալու այս ամառ կամ ինչ պլաններ ունեք, շատ հետաքրքիր կլինի, քանի որ այսպես նայում եմ ու տեսնում եմ, որ մեր հայրենակիցները շատ հետաքրքիր տեղեր են գնում էքսկուրսիաներ ու հավեսս գալիս է անկեղծ ասած, ամեն տարի ասում եմ, որ գնամ Հայաստան, ես էլ եմ գնալու լավ-լավ տեղեր մանգալու, բայց ժամանակի առումով չի ստացում, միշտ այսպես շտապում եմ կամ գործով է լինում, ինչև է, անպայման կգրեք իմ հարցի պատասխանները, երբեմն չեմ տեսնում կոմենտներում, խնդրում եմ ուշադիր եղեք սիրելիներս, առայժմ, մինչ ավտոբուսի գալը, դե լավ, ահա, տեսնե տվեցի, հիմա գնում եմ խանութ սիրելիներս, գնամ տեսնեմ ինչեր կա, հարմար խանութ կլինի, սիրում որ նկարելու լինի, կնկարեմ, ցույց կտամ, գիտեք, ես արդեն առանձեզ ոչ մի բան չեմ անում, թե չէ, հարմար չի լինի, չեմ նկարի, եթե ինչ-որ բան գնեմ, ուրեմն ձեզ ցույց կտամ, ամեն դեպքում թերային են, գնում եմ Օշան խանութը և Օշանի շուրջը եղող, ուրեմն բոլոր բուտիկներն եմ մտնելու, որովհետև արդեն երկրորդ անգամվա զեղչերն են սկսվել, 3 անգամով է այստեղ զեղչերը լինում էլի, երկրորդ անգամն է սկսել, ես հենց խառը վիճակների մեջ եմ, այն մի օրն եմ գնացել խանութներ, չեմ կարողացել գնամ, դե այդքան էլ շատ բաներ չունեմ առնելու, բայց կարևոր բաներ կան, որ պիտի առնեմ, եթե զեղչեր են, ինչու չէ, թե պետել խելքս չի էլ կտրում, որ նորմալ բան մնացած կլի, հիմա սրբել տարել են վաղուց։
Aha, հիմա նայեմ, տեսնեմ, 18 համարն է այստեղից գնում, ուղի խոշան։ Երևի էլ մետրո էլ չնստեմ, նստեմ բուսը եւ գնամ։ Ես գտնվում եմ այստեղ, պետք է գամ միջև վերջ, այսքան շատ կանգառներ։ Բայց երևի թե ես գնամ սրանով, մետրոն նստեմ, մետրոն 3 կանգառում արագ կհասցնի։ 1000 ձևի մտքա փոխվեցի։ Մետրոյով էլ մինչև իշես մետրո, ես իմ 1000 մարդ հիթ իրար կանգնած, չէ, բուսով կգնամ, մեկա բուսի ճանապարհը ազատ է, հաստուկ ինքը փողոցում տեղ ունի, ոչ իր ճանապարհը դեմը ազատ, ինքը արագ շատ կարող է գնալ, այնպես որ լավ, որոշեցի բուսով եմ գնալու։ Հետաքրքրության համար ձեր ցույց տամ, այնտեղ գրվում է, որ մոտենում է, բուսը մոտենում է, այն այն վերևը։ Ես էլ ցույց տամ, որ իրոք մոտենում է։ Կեցեմ ես, եկա, առաջին անգամ ավտոբուսով ու առաջին անգամ մենակ ես տարածքը, եկա, հասա, գտա խանութը, հիմի մտնեմ խանութ։ Գտա խանութս։ Ասեցի, չէ, սրբել են, չկա, իմ համարի շալվարները շուտ սպարվող շալվարներ են, մի շալվար չկար նորմալ, այսքան հատ ուղակի մայկա վերցրեցի, այդ էլ մտածելով, որ մատչելի էր, քան մյուս խանութներում, ամեն դեպքում, ու շատ մատչելի չէր, բայց էլի ահագին էժան արա, տանը ցույց կտամ, հիմա գնամ արդեն այդ Ոշան մեծ խանութը մտնեմ, որտեղ համ մթերք կա, համ շուրջը լրի բուտիկներ են, հլ այնտեղ էլ նայեմ, գնացինք, դե եկեք, գնացինք, ահա, գնում եմ այ այնտեղ, ես էս սիրուն ծաղիկներ են, սիրելիներս, ողջույն, նորից ես տանն եմ արդեն, հիմա ձեզ ցույց կտամ, թե ես ինչ գնումներ արեցի, ահա նայեք, ձմերուկ եմ վերցրել, ճաշի պամիդոր, այս վարունգները մատչելի են, ահագին վերցրեցի, զույգը 1.30 էր, բիո լիմոն էր, լավ էր, զեղչով էր, ես եմ վերցրել, ես բալը մատչելի էր բավական, կիլոն 7 եվրո էր գարի վերցրել եմ, համը չգիտեմ, ավոկաներ էր 3 հատը, ոնց որ 2 եվրոյով, վերջապես հում բազուկ ճարեցի, կիլոն 2 եվրո, ինչ վերցրեցի, հա, ատամի կսուկ, խոզա, ինչ, պաստա, ուշեմ, ես էլ հեղու կոճար, Կարինի համար իրա սիրած ես բաներից վերցրեցի, կինդերից շատ համեղ կոնֆետներ են, և դե ես որ գնամ առանց կրևետկեքի բնականա, որ հետ չեմ գա, և կրևետկեք եմ վերցրել, անել էի վերցրել, մոռացել էի կշռեմ, եկա կասայի մոտ հասա, նայեմ այս կոմենքում, տեսնա որ կշռած չի, թե մադամ գնա իպր կշղի, արիք սպասեմ, ասի չէ, ավելավատ չվերցնեմ, մինչև էդ կան գնամ, ես իմ որձայրից որձայն էի գնացեմ, մի խոսքով կարևոր չես չվերցրեցի, այդ ռանք վերցրեցի, դե ծոնր է շատ, այդ կանը բերել կլներ, մետրոյով է լեկա պաստորեն, ավտոբուսով գնացի, մինչև էր շատ հարմար էր, մետրոյով է լեկա, ուրեմն այդ Քարֆուր չէ ներողություն, Ոշանում էի, Ոշանում բաժի կա, Քարֆուրում էլ կա, դրամար երևի Քարֆուր ասեցի, իստուաղ դող, ովքեր Ֆրանսիայում են ապրում, գիտեն, ոսկեղենի խանութ է, իստուաղ դող, եթե հայերեն փորձեմ թարգմանել, ոնց որ ոսկու պատմություն, տարիներ առաջ մի դեպ պատահեց ինձ այդ ոսկու հետ կապված, հիշեցի, նայեցի ու ասի պատմեմ ձեզ, ուրիշ բան էի որոշ այսօր ձեզ պատմեմ, բայց սա պատմեմ, ուրեմն, այդտեղ գնացի մի անգամ մատանիս արծաթի մատանու քարը, մարգարիտի քարը ընկել էր, տարա տեղ դրանց մոտ, ստեղ Քարֆուրում էր մեզ մոտիկաց, հենց է ցույց եմ տալի, ոնց որ թե դուք գիտեք, նայեց, բան արեց այդ աղջիկը,
Ասես թե 30 եվրո, մտածեցի այ մարդ, մի քարը կապցնելու համար 30 եվրո, մի երևի 4 տարի առաջ կլիներ։ Դե ասի լավ, ավի եսի մեկ էլ հələ հաստատ չգիտեի Հայաստանը մեկ տարի գնալու չեմ գնալու, ասի միչև գնա այդ մատանի շատ-շատ էսի, կոմպլեկտա դրա ուղերն եմ դնում, միշտ դնում։ Խոսքով եք Մարգարիտի քարը ասես 30 եվրո կտաս քսակեմ, դե ասի լավ, ավ տալիս եմ։ Տվեցի մի քանի օր անցավ, մեկ էլ այդավ չի գզան, ես թե բա մադամ, բա գիտեք 30 եվրո չի, պետքա 50 եվրո վճարեք եք կպցնելու համար, ասի չէ, համաձայն չեմ, ես ակգամ իմ մատանի ես կվերցնեմ։ Այդպես գնացի այդ մատանից վերցրեցի, իրանք էլ էդ իստու ադովի սյատ սիրուն սենց պաչկի մեջ էին դրե, այդ մատանից էդ ձեր վերեցի, ասի չէ, շատ թանկա, 50 եվրո եմ տարուս, կեն ժամանակ 50 եվրո կարծեմ կոմպլեկտ ինչ էի տվե։ Մի խոսքով, այդպես հետ բերեցի այդ մատանից։ Դրանից մի կողմ ասի, երբ կգնամ Հայաստան, սարքել կտամ, ասեմ ձեզ, որ Հայաստան գնացի, սարքել տվեցի, քարին 500 դրամ տվեցի, թե 1000 դրամ քարին տվեցի, 1000 դրամ է սարքելու, կամ 500 դրամ սարքելու։ Մի խոսքով, պատկերացրեք 50 եվրոն ուշ, 4 էլ չէ, 3 եվրոն ուշ։ Այդ տուփը ոնց որ դուրս եկավ, մնաց։ Հետո այնպես եղավ, որ դրա հաջորդ տարին աղջիկս եկավ։ Այդ ժամանակ ամառ էր, աղջիկս եկավ ու ես էլ կարճ սենց ցվոսկու ցեփ ունեի, սիրում եմ իմ ջալոց սենց այս չափը, որ ամեն ինչի հետ ոնց որ երևաս, ունենց հավեսով էր, էլի սենց կոպիտ գործված չէր, ամեն ինչի հետ սազում էր։ Բռնեցի, թե բա որ գալիս ես հետը, ցեփս կբերես։ Ցեպս կբերես, բերեց ցեպս բերեց աղջիկս, այդպես այդ տարին դպրոցում էի աշխատում արդեն, 2000 ուրեմն 17 թիվն էր արդեն, որ ես աշխատում էի դպրոցում, իհարկե աղջիկս եկավ 16 թվին, այդպես գցում էի, հետո որ դպրոց էի գնում աշխատել ու լինում էր օրեր, որ առավոտ շուտ ժամը 7-ին արդեն գործը պետք է սկսվեր, դե իհարկե մետրոյով էի գնում, կանգառից դպրոցներ կան, որ կանգառից բավականին ոտքով ճանապարհ է անցում, դա 7-ին որ պետք է ընդեղ լինի ձմեռվա օր, աշնանոր, մութ առավոտները, այդ թաղամասերն են հենց նորմալ թաղամասեր չէին, էլի վտանգավոր թաղամասեր էին։ Այս ամուսինս վախացրեց, թե բա ինչ ես տես ցեպդ գցած գնում, բա որ դեմդ մեկը կանգնի, այդ վերջ էլի, ավելի շատ կվախենայի ես, ոչ թե ինչքան ցեպի համար։ Այդպես որոշեցի, որ այդ ցեպը ես սփանանեմ, չօգտագործեմ։ Հանեցի, սիրուն այդ տուփի մեջ դրեցի ու այդպես իմ զարդա, այսպես ասած, սեղանի վրա այդպես հարմարացրեցի։ Ու այդ ընթացքում արդեն չէի դնում, եկավ երևի դեկտեմբեր ամիսը կլներ, դեկտեմբեր ամիսը, հա, դեկտեմբերի այդ նոյելից առաջ, ծննդյան տոներից առաջ, այդպես ու բորկեք արեցի, տները մաքրեցի, ինձ մար գործ արեցի, բա մեկ էլ ստացվեց, որ զանգեցին, կանչեցին։ Այդպես գնացի այդ դպրոցը, մի կին կար, այնքան շատ էր սիրում զարդեր դնել, ոսկերը ինստեղ լրիկ դնում են, եթե ապրում եք Ֆրանսիայում, գիտեք։ Այդպես այդ ոսկերը էլ բանը, որտես ասի լավ, հաջորդ օրն էլ ես առավոտը վերկացա, իհարկե այդ օր առավոտ շուտ չէի գնալու, 11-ին պետք է ընդեղ լինեի, մանեմ գալիս ժողով ջան, այդ ցեպս չկա։ Ես էլ ձեզ միշտ ասել եմ, որ իմ դրած բանը, մութ տեղնը ես կարամ գնամ վերցնեմ, հավանական երկու տեղն այցի, տեսա, որ չկա այդ իմ զարդատուփերի զարդերի մեջ այդ տեղը, էլ երկար չփնտրեցի, նախուշանում էլ էի, վերջ պահին էի դե զարդը դնելու դուրս գայ։ Այդպես գնացի, գնա, այդ կինը ասեց, որ իբր առավոտյան ինքն էլ օղը երկար մանայք է չի գտե։ Ես էլ ասի, վայ, դու օղը չես գտել, ես էլ իմ կոլյեն չգտա, մանեկա կոլյես չգտա։ Թե դե կգնաս կնայես, ես է գնամ լավ նայեմ, կարող մի բան ընկել անեց, եկա տուն ճիշտն ասած, արդեն ճանապարհին, մետրոյից դուրս եմ եկել մտքերով, դե մտածում եմ, երբ եմ գցել վերջին անգամ, ինչ այսպես, էլի դե մարդ ես, տալիս առնում եմ, եկա տուն, ուզեցա իբր իմ հավատով փնտրեմ, մեկ էլ տեսա, որ այդ տուփը չկա, այդ իստու աղդողի տված տուփը չկա, ու ես այդ տուփի մեջ էի դրել ցեպս, ցեպս դրել էի տուփի մեջ, նախ որպես իբր ապահովա, հետո սիրուն տուփա այդպես դրել է, ու ինչ,
ու հիշեցի, որ երբ որ նոյելից առաջ ու բորկայի անում, այդ իմ զարդատուպ կոչվածները դրված էր պահարանի նման մի տեղ, այդ պահարանի ձևը որոշեցի փոխել, այսինքն այդ պահանը այսպես հորիզոնական էր, ինքը դարեկներով այլի, հեշտ է, կարող ես նաև կանգնացնել բանը վերտիկալ, այդպես վերտիկալ որ կանգնացրել եմ, այդ երեսին ինչ կար չկար, ավելորդաբանա, զիզիկ, միզիկ են գիքորի նման հավաքած, որը սիրունա, որը պակաս, ասեց ինչ ինչ պետք նա, դրանք լրիվ լցրել եմ ու թափել է տախպը, այսինքն դեկտեմբերի 25-ից առաջ ես այդ ցեպս արդեն թափել եմ, ու ես հայտնաբերել եմ հունվարի սկիզբներ կամ դեկտեմբերի վերջը, երբ որ ինձ կանչել են գործի, պատկերացնու եք ժողովուրդ ջան, հիմա ինչ եմ ելնում, ասես շոկի մեջ եմ ընկել, համ ծիծաղս ա գալիս, համ ափսոսս ա գալիս, շատ բաներ էլի, կարճ էր, բայց թանկա, այդ ցեպիցս այդպես հրաժարվեցի, ինքս իմ ձեռքով տարա ու գցեցի ջուրը, հիմա միջև մի ամեն անգամ ուզում եմ ցեպ առնեմ, այդ ձև կարճ էլի, ասում եմ կարճ ցեպ առնեմ ու սենց մնում եմ մոլորված, ասում եմ դե ուրեմն այդ ցեպը իմը չեր էլի, ես տարա իմ ձեռքով իմ ցեպը դեն գցեցի, ինչ ասեմ, կյանքիս մեջ տենց բաներ չի եղել, ես բաներ չեմ կորցրել, իմ ոսկու պատմությունը, որ ասում եմ տեսեք, ինձ հետ միշտ անհավանական բաներ լինում են, դուք չեք հավատում, հիմա ես ձեզ ցույց տամ ինչ գնեցի այդ խանութից, նախ ասեմ, որ սրբաց էր, իրոք ոչ մի բան չկար, ամեն ինչ ինչ ես կուզեի, դե ես շալվար եմ ուզում բաց գույնի, իմ ուզած գույնի, իմ ռազմերները չկային, դե արդեն դուք տեսաք անցած անգամ էլ գազարակար մրավուն շալվարի առել էի, լավա հլա է տտեից վերցրել էի, այնտեղ մի հատ է ձև կար, իմ ռազմերը չէր, դերից ուրեմն այն կապույտ մայքես, որ Spirit ֆիրմայից վերցրել էի, դրա այս գույնը վերցրեցի, որովհետև թե յուպկայից, թե շատ բաների հետ միագույնս ազում է, ես միագույն այդքան բաներ չունեմ, ահա այս մայքեն վերցրեցի, 40 չէ 30% էր այս գույնը, 30 էր, 30% զեղչ էր, այս դա վերցրեցի, մատչելի էր, վատ չէր, վերցրեցի, այս էլ ոնց որ մշտապես փաստորեն դուրս է գալիս, որ իմ մարմնի կառուցվածքից այս ֆիրմաներն է լավ գալի, Սեբոլավի, այս է Սեբոլավի ֆիրմայից վերցրեցի, սա էլ 40% էր զեղչ, այս կապույտն է 40% էր, փոքրիկ ձմերուկներ են ու շատ լավ սազեց, ավել շատ դրամարկ, վիզը է ձևով, սրտաձև ինձ սազում է, էլի համայան նմանատիպ գույն է, բայց ոչ, չէլի, խառը ամառային կաղակն է, երբ մտա արդեն ֆրանսիացիները այս մարդի շելակ կիմանան, այստեղ հարմար ներքնաշոր էր, սպորտային շոր էր, ամեն ինչ վաճառում են, 7 տարի առաջ որ մեկ եկել եմ այդտեղից, ուրեմն մի հատ լավ մայկա եմ վերցրել, տնային այդպես էլի, մինչև որս հագնում եմ 1000 ձևի լվացել եմ, ոչ ռազմերն ա փոխվել, ոչ փոքրաց է, ոչ մեծացել, մեկ էլ սպորտային մի հատ լավ շալվար եմ վերցրել, մինչև որս նույն ձևի մնացել ա, հիմա ես այս անգամ վախեցա մի քիչ բամբայք կար մեջը, տնային շալվար վերցրեցի ստեղից ամառային, այ հիմա որ տներում եմ, բարակ այսպես բամբակից շատ հարմար շալվար է, բավականի զեղչ էր, այս էլ վերցրեցի, ասեցի ոչ ինչ, հիմա այս խոսեմ, վերջացեմ ձեզ հետ, կհակնեմ արդեն սա, հարմար է, մեր տունը ասել եմ, արև չի ընկնում, հովոտ է, պետք է լավ շոգ լինի, որ արդեն շորտեր հագնենք այս ամառվա ընթացքում, շորտեր ունեմ, շատ ունեմ տնային շորտեր, հիմա սա էլ այդպես բան կանեմ, տանը կհագնեմ, էլ ինչ ասեմ ձեզ սիրելիներ, օրվա բանաստեղծությունը, քանի որ շատ շատերն են խնդրում, որ ես բանաստեղծություններ ասեմ, ասեմ ձեզ ինֆորմատի մեջ դա անպայման կա, բայց քանի որ այսօր պատմություն պատմեցի, որոշել էի բանաստեղծություն չարտասանեի, ամեն դեպքում բանաստեղծություն էլ եմ արտասանում հատուկ ձեզ համար, միայն ու միայն իմ հետևորդների համար, կենտրոնանամ, ուրեմն այս մի հատ լավ բանաստեղծություն կա, ուզում եմ դա ասեմ, չգիտեմ ինչի դա միտքս եկավ, ու վերջին անգամ, որ ասեմ քանի տարի առաջ եմ ասել, չեք հավատա,
պիտի փորձեմ հիշել, քրոջս հարսանիքի ժամանակ 82 թվականին, 1982 թվականին բարձրաձայն ասել եմ, ու այլևս չեմ բարձրաձայնել։ Հիմա այսօր անկախ ինձանից չգիտեմ ինչի, սենց մտքովս անընդհատ այդ բանաստեղծությունն է պտտվում, հիմա փորձեմ հիշել։ Չէ, եթե գնաս, ես լավ չեմ լինի։ Պարզապես կզգամ աչքերիս տեղը, պարզապես աշուն կլինի ճամփիս, պարզապես կանցնեմ ուրվականի պես, որ ոչ ապրում է, ոչ էլ մեռած է։ Հավատա, գնաս, ես լավ չեմ լինի։ Ուղղակի մի քիչ երկար կկանգնեմ ծաղկավաճառի կրպակի առաջ, ուղղակի մի քիչ երկար կնայեմ մեկնող գնացքի վերջին վագոնին, ուղղակի մի քիչ շատ կվճարեմ ծխախոտ կոչվող հիմարությանը, որ բռնկվում է դեմքը թամբուրած շուրթերիս վրա ու կյանք է տանում, ոչ թե պարգևում։ Չէ, եթե գնաս, ես լավ չեմ լինի։ Միայն թե օրը կթվա մի դար, միայն թե մայթը կդառնա ճոպան, միայն թե բառը կփոխվի բարի, որը ոչ իմաստ, ոչ միտք ունենա օքեանց կոչվող խնջույքի նման։ Գնում ես, գնա, ես լաց չեմ լինի։ Դե ինձ սիրելիներս, չգիտեմ որքանով կարողացա էմոցիաներս արտահայտել, այս էլ հատուկ ասպունքեցի իմ ասպունքի սիրահարների համար։ Առայժմ լավ մնացեք, ավարտվեց իմ փոքրիկ վլոգը, հուսով եմ փոքրիկ, հլը դեռ չեմ տեսել։ Արագ-արագ ուրեմն եթեր կթողարկեմ և այսօրն էլ այսպես կավարտվի։ Լավ մնացեք սիրելիներս, ես էլ արագ անցնեմ գործի, արագ փոխվեմ տնային հագուստներով, տեսնեմ ինչ եմ ուտում, մի բան ուտեմ և անցնեմ գործի։ Դեռ թեստի պատասխանը չի եկել, եթե պատասխանը գա, ես ձեզ կասեմ։ Հայ դեպ գաղտնիք եմ ձեզ ասում, ոչ ոքի չասեք։ Կարենը կովիդ է, ու երևի ես եմ վարակել, բայց ես լավ եմ։ Հառաշում։